Ինչ էին ասում։ 2025 թվականի օգոստոսի 8-ին նախագահ Թրամփի հետ երեք փոխըմբռնման հուշագիր ստորագրեցինք։ Նրանցից մեկը վերաբերում էր արհեստական բանականությանը։ Ինչ էին ասում։ Ասում են՝ թղթի կտոր է անկախ, ոչ մի իրավական ուժ չունի, ոչ մի հետևանք չունի։ Անիմաստ PR նպատակով ստորագրված թուղթ է։ Այսօր ինչ ենք տեսնում, մի տարի դեռ չի անցել այդ թղթից, բայց արդեն մենք Երևանի պետական համալսարանում ունենք արհեստական բանականության կենտրոն։ Մենք արդեն Գեղարքունիքի մարզում բացվել է առաջին արհեստական բանականության գործարանը Գագարինում։ Եւ նախորդ գիշեր վայրէջք կատարեց եւ Հրազդանում էլ բացվելու է արհեստական բանականության երկրորդ գործարանը, այս ամիս արդեն բացվելու է, որը նպատակադրված է եւս 5 միլիարդ դոլարի ներդրում անել եւ Հայաստանը այդ թվում նաեւ դառնում է ժամանակակից տեխնոլոգիաների եւ արհեստական բանականության կենտրոն։